Այսօփոթ Ֆրանսիայի Փարիզ եւ Լիոն քաղաքներում կայացել է լուսանեկարչական ծուսահանդես, որը կազմակերպել են Արցախի քրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությունը եւ Ֆրանսիայի արևելյան քրիստոնյաներ կազմակերպությունը Պասկալ Գյոլնիշի եւ Վինսենտ Կայոլի հետ։ Ցուցադրվել են Արցախի օկուպացված տարածքների լուսանեկարները։ Նպատակն է կանխել Արցախի պատմամշակութային ժառանգությունը եւ քրիստոնեական հետքը վերացնելու ադրբեջանի ողթեգրած քաղաքականություն։ Մինչ պաթերազմը Արցախո մշակութային խաղակականությունն ընդնանում էր երկու ուղությամ՝ ասում է նախարար Լուսինե Ղարախանյանը։ Մեկը միջոցառումների եւ ծրագրերի իրականացումներ, մյուսը մշակութային ժառանգության պահպանության եւ հետազոտության ծրագրերն էին։ Ամենամեծերից էին Տիգրանակերտի եւ Քաշաթաղի շրջանի կերենի դամբարանա դաշտի պեղումները։ Ցավոք սրտի մենք պաթերազմից հետո արդեն չկարողացանք շարունակել հատկապես Քաշաթաղի շրջանի մեծ դամբարանաձտերի շատ հզոր քաղաքակրթական արժեքների ուսումնասիրությունը եւ նաեւ շարունակել ազոխի քարանձավի միջազգային գիտական արշավախմբերի աշխատանքը։ Պատերազմից հետո մենք ունեցանք ահռելի մշակութային կորուստներ։ Օկուպացվել է մեր մշակութային ժառանգությամբ հասկա մասը Նախարանն ասում է Ադրբեջանի վերահսկողության ներքո է մնացել 161 վանք ու եկեղեցի, 591 խաչքար, 345 տապանակար եւ դամբարան։ Գերեզմանոցներ, 108 սրբավայր, բերթեր, ամրոցներ, ապարանքներ եւս 208 հուշարձան։ Լավ 12 հանգարան, 20000-ից ավելի ցուցանմուշով։ Նախարարության մինչ պետերազմյան ծրագրերն ամբողջությամբ փոխվել են։ Հիմնական քննի դարձել է Արցախի մշակութային ժառանգության պահպանությունը մենք հավաքագրում հաշվառում ենք բոլոր այն հուշարձանները, որոնք դարձել են աշտամուտիրախ։ Ու ասեմ, ձեզ Ադրբեջանը էլիտար մակարդակով է իրականացնում Արցախի պատմամշակութային ժառանգության ոչնչացումը։ Էլիտար, որով հետև այդտեղ ներգրաված են եւ վարչական միավորները եւ գիտական մտավորականությունը։ Մի կողմից դա ամմիջապես ֆիզիկական ոչնչացումն է հուշարձանների մյուս կողմից գիտական հարթակներում շրջجامարվող աղվանացման արցախի եկեղեցիների որից հետո էլ արդեն ադրբեջանական בורակելու որպես աղվանների հետևորդներ քաղաքականությունը բարեբախտաբար սա այս թեզերը կեղծ թեզերը ակադեմիական շրջագետերում չեն ամրապնդվում եւ մենք պետք է եւ արդեն սկսել ենք մեր ը պայքարը քարոշչական, գիտական, հարթության մեջ նաև, որเปզի օր առաջ պահպանենք ու պաշտպանենք պատմամշակութային ժառանգությունը մարտահրավերներից։ Միջազգային կառույցների արտագանքը թույլ է եղել եւ գրեթե օկուտի տվել անգամ պատերազմի օրերին, երբ Շուշեի Սուրբ առաքելոցը ծիրախավորվել էր, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչն ընդհանեն հորդորել էր երկու կողմերին ձեռնպահ մնալ պատմամշակութային արժեքներ ոչնչացնելուց։ Սա իհարկե վիրավորական է, որովհետև երկու կողմերը դիտարկվել են մեկ հartութիան մեջ։ Չի կարող այսպես լինել, ուղղակի։ Մենք դիմել ենք եւ Ֆրանսիայի Սենատին, եւ Ռուսաստանի Դաշնության ԻԿՕՄ-ին, եւ օկտագորցել ենք արդ կորս նախարարության խողովակներն ու Մարթուիրանքների Պաշտպանի ինստիտուտը, եւ մեկ շարունակում ենք Հայաստանի միջոցով, Հայաստանի Պատկան մարմինների միջոցով աշխատանքներ տանել Արցախի պատմամշակութային ժառանգությունը պահպանելու ուղղությամբ։ Դատապարտումեն մայցաստայության օկտակար չեն եվրոպական համապատասխան գազագերպությունները գործելու մեխանիզմներ գրեթե ճուն են սակայն միջազգային կապերը եւ հանդիպումները, հանդիպումները օկտակար են ասում են ախարարը։ Անցյալ տարի սեպտեմբերին Մայրաթուր Սուրբեջմիաձինա գազագերպեց խոշոր համաժողով հայ եւ օտարերկրացի գիտնականների հետազոտողների համաշխարային եկեղեցական կառույցների ղեկավարների մասնակցությամբ այդ մեծ հարթակում հնարավոր եղավ մանրամասնորեն ներկայացնել Արցախի պատմությունը եւ մշակույթը, վերջին պատերազմի կորուստները եւ վտանգները։ Ես ուզում եմ իմ եմ երախտագիտությունը հայտնել, հայ առաքելական եկեղեցու հոգևոր իշխանությանը, նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին երկրորդին, Արցախի թեմի առաջնորդ Սրբազան հորը Մርտանես Աբราհամյանին դա դիվանը դա դիվան քի հոգևոր բնագիցը պահելու պահպանելու եւ ընդհանրապես պատմամշակտային ժառանգության պահպանման հարցերում մեզ օգտակար ու զորավիգ լինելու համար հավաքվել էին աշխարհի հոգևոր երևելիները եւ որոնց հետ մենք ըստ էության ստեղծել ենք միջազգային կապեր եւ այդ կապերի շնորհիվ նաեւ մենք 2022-ին պայքարելու ենք Արցախի օկուպացված տարածքների պատմամշակտային ժառանգության պահպանման համար Ֆրանսիայի այս սամեր παϊկարի առաջի քայլն է։ Այդ παϊկարը շարունակվելու է եվրամիության մնացած երկրներում։ Մշտադիտարկման եւ հանրահրչակման ծրագրերը շարունակվելու են։ Ֆրանսիայում ված ծոցադրությունը շրջցվում է Եվրոպայի 37 քաղաքներում։ Այս ելուներին բաժանվելու են Արցախի ժառանգության վերաբերյալ ֆրանսերեն տեղեկատվական գրքույկներ։ Էրմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Տիգրան Գասպարյան, եկեղեցական կյանք։